Այսօր մեր թեմում նորաուց քահանա է նշանակվում, հաջորդ օր իր տունը պիտի խուզարկվի։ Ինքը չի կարող Արագածոտնի թեմի քահանա լինի, եթե իր տունը խուզարկված չի։ Այդպես է հիմա։ Ավանդույթ է սա։ Այսինքն թեմի քահանաների 90%-ի տունը ոստիկանական ձևերով խուզարկել են։ 2-3 ամիս էր կնոջս երեխաներիս համակարգիչներն ու հեռախոսները չէի կարող ետ ստանայի։ Դեռ իմ հեռախոսը քննչականում է։ Քննչականի բոլոր ապօրինությունների դիմաց էլ պատասխանը արդեն ստացել եմ, որ ամբողջ այդ իրանց կատարած գործը իրավաչափ է, այսինքն որ ինձ առանց դատարանի ծանուցման բերման են ենթարկել, իրավաչափ է, որ մինչև երեկոյան ժամը 17-ը ինձ զանգելու իրավունք չեն տվել, լրիվ իրավաչափ է, որ իմ հանդեպ անհարգալից են վարվել ընտանիքիս անդամների ներկայությամբ, լիարժեք իրավաչափ է, այսինքն օրենքը չի գործում, ընդդիմադիրների նկատմամբ օրենք